Ժողովրդի կողմից ստեղծված կառավարությունը ժողովրդինն է ու ժողովրդի համար է, եւ այն չպետք է խախտի դիեզերական օրենքը։ Աբրահամ Լինքոլն։ Ժողովրդական կառավարությունն ընտրված եւ լիազորված է ժողովրդի կողմից ռեսուրսներն առավելագույնս արդյունավետ կառավարելու եւ իրեն հատկացված ժամանակահատվածում դրանցից ստացված օգուտները բազմապատկելու ներկա եւ ապագա սերունդների համար։ Մարդ բանականը բնության մասն է ու կարող է գոյություն ունենալ միայն այդ միջավայրում։ Ուստի պետք է օգտվի բնական էկոհամակարգի իրեն հասանելի բաժնամասից՝ օդից, ջրից, հողից, բուսական ու կենդանական աշխարից։ Դա անհրաժեշտ է ընդունել որպես ակսիոմ։ Այսինքն, մարդուն հասանելի բաժնամասը, որն անվանում ենք բնական ռեսուրս, անհատի բնական անոտարելի սեփականությունն է։ Այն առաջանում է մարդու լույս աշխարհ գալու հետ ու վերանում նրա մահվան պահին։ Այն չի կարող օտարվել կամ փոխանցվել, այն ամրակցված է անհատին։ Բնական անոտարելի սեփականության կառավարման համար անհրաժեշտ է ստեղծել համապատասխան յուրահատուկ գործիք։ Առաջարկվում է այն ստեղծել քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամի ձևաչափով։ Իսկ կա արդյոք աշխարհում նմանատիպ փորձ կամ օրինակ։ 1976 թվականին Ալյասկայի նահանգապետ Ջեյ Հեմոնդի նախաձեռնությամբ սահմանադրության մեջ ուղում մտցվեց, ըստ որի Ալյասկայի նավթային ռեսուրսները նահանգի բնակիչների սեփականությունն է։ Այնուհետև հիմնադրվեց Ալյասկայի մշտատև հիմնադրամը, որի անդամներն են Ալյասկայի բոլոր մշտական բնակիչները։ Այսպիսով, Ալյասկայի մշտատև հիմնադրամը քաղաքացիական հիմնադրամ է, պատկանում է Ալյասկայի բոլոր բնակիչներին, որոնք նավթային ռեսուրսի նկատմամբ անոտարելի իրավունքով օժտված հիմնադրամի սեփականատերեր ու բաժնետերեր են։ Ալյասկայի բնակիչները չեն կարող օտարել իրենց բաժնամասը, սակայն որպես սեփականատեր բնակիչները օգտվում են իրենց քաղաքացիական իրավունքից, մասնակցելով հիմնադրամի կառավարմանը և որպես սեփականատերեր ստանում տարեկան շահաբաժիններ։ Ալյասկայի մշտատև հիմնադրամի նման մեխանիզմ միանգամայն հնարավոր է ներդնել Հայաստանում։ Հայաստանի անկախության հռչակագրով ամրագրված է Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, հողը, ընդերքը, օդային տարածությունը, ջրային և այլ բնական պաշարները, նրա ժողովրդի սեփականությունը։ Քաղաքացիական սեփականությունը որպես իդեալական բաժնամաս իր բնույթից ելնելով չի կարող առանձնացվել ու դուրս բերվել բոլոր քաղաքացիների ընդհանուր համատեղ սեփականությունից ու որևէ գործարքի առարկա լինել։ Այն կրում է անձնավորված, սակայն անոտարելի բնույթ և պատկանում է քաղաքացուն ծննդյան պահից մինչև մահը։ Ակադեմիկոս Վլադիկ Սմբատի Ներսեսյանց։ Հայաստանի քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամը կունենա սկզբունքային հայեցակարգային առանձնահատկություններ։ Ալյասկա. Բնակիչները բնական պաշարների մի մասի, նավթի անոտարելի սեփականատերերն են։ Հայաստան. Բնակիչները բոլոր բնական պաշարների, բնական ռեսուրսների անոտարելի սեփականատերերն են։ Ալյասկա. Բնակիչները շահաբաժին ունեն ներդրումային բիզնես ծրագրերից։ Հայաստան. Բնակիչները շահաբաժին ունեն կլիմայական փոփոխությունների մեղմանն ու հարմարվելուն ուղղված սոցիալական ու տնտեսական զարգացման ներդրումային ծրագրերից ու նախագծերից։ Ալյասկա. Հիմնադրամն ապահովում է բնական պաշարների մի մասի, նավթային ռեսուրսի շահագործման դիմաց ստացած օգուտների արդար և հավասար բաշխումը այդ ռեսուրսի օրինական տերերի, Ալյասկայի բնակիչների միջև ու շրջանառու ֆինանսական կապիտալի տեսքով ապագա սերունդներին փոխանցումը։ Հայաստան. Հիմնադրամն ապահովում է ողջ բնական պաշարի ռեսուրսի շահագործման դիմաց ստացված օգուտների արդար և հավասար բաշխումը այդ ռեսուրսի օրինական տերերի, Հայաստանի բնակիչների միջև ու շրջանառու ֆինանսական կապիտալի տեսքով ապագա սերունդներին փոխանցումը։ Ալյասկա. Շահավետ բիզնես ներդրումների միջոցով հիմնադրամը հավելյալ եկամուտ է ապահովում Ալյասկայի մշտական բնակիչների համար։ Հայաստան. Հիմնադրամը շահավետ ներդրումներ է անում երկրում կլիմայի փոփոխության հետ կապված տեղական և գլոբալ բնույթի խնդիրների լուծման նպատակով և միաժամանակ ներդրումային ծրագրերի իրականացման արդյունքում հավելյալ եկամուտների աղբյուր ապահովում Հայաստանի մշտական բնակիչների համար։ Ալյասկա. Հիմնադրամը առողջ, արդար ու շահավետ ներդրումային քաղաքականության շնորհիվ զսպում է բնակչության արտահոսքը նահանգից։ Հայաստան. Հիմնադրամը առողջ, արդար ու շահավետ ներդրումային քաղաքականության շնորհիվ կզսպի բնակչության արտագաղթը երկրից և կօգնի 2040 թվականին հաղթահարել 4 միլիոն բնակչի նշաձողը։
Հայաստանի Հանրապետությունում բնօգտագործման և բնապահպանական վճարները կազմում են տարեկան մոտ 70 միլիոն ԱՄՆ դոլար 2015-ի տվյալներով։ Մոտ 3 միլիոն բնակչության թվից ելնելով յուրաքանչյուր շնչին բաժին է ընկնում մոտ 23 ԱՄՆ դոլար։ Օրինակ 1. Միջին մեծության 300 բնակիչ ունեցող համայնքը, համայնքների խոշորացման դեպքում բնակավայրը, որի տարեկան բյուջեն կազմում է 2300 ԱՄՆ դոլար, զարգացման ներդրումային ծրագրեր իրականացնելու համար յուրաքանչյուր տարի կստանա 6923 անգամ 300 ԱՄՆ դոլար տարեկան բյուջեի եռապատիկը։ Օրինակ 2. Միջին մեծության 20000 բնակիչ ունեցող քաղաքը, որի տարեկան բյուջեն կազմում է մոտ 150000 ԱՄՆ դոլար, զարգացման ներդրումային ծրագրեր իրականացնելու համար յուրաքանչյուր տարի կստանա 460000 ԱՄՆ դոլար, 23 անգամ 20000 ԱՄՆ դոլար տարեկան բյուջեի եռապատիկը։ Օրինակ 3. Մեկ մարզի օրինակով, օրինակ Շիրակի մարզ, որի բնակչությունը մոտ 280000 մարդ է, յուրաքանչյուր տարի կստանա 6.440.000 ԱՄՆ դոլար, 280000 անգամ 23, որը ըստ բնակչության թվի կտրամադրվի բնակավայրերին որպես ներդրումային կապիտալ։ Ներդրումային ծրագրերից ֆինանսական միջոցները հիմնադրամին վերադառնալու շնորհիվ տարեցտարի հիմնադրամի ներդրումային կապիտալը աճելու է ու հմուտ կառավարման արդյունքում վերեացվելու Հայաստանի մշտական բնակիչներին պատկանող ու իրենց կողմից կառավարվող հիմնական ներդրումային շրջանառվող կապիտալի։ Հայաստանում կան արդյոք կլիմայական քաղաքացիական շրջանառու հիմնադրամի ձևավորման համար նախադրյալներ։ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի ներքո Հայաստանի Հանրապետության ստանձնած հանձնարարությունների շարքում նախատեսված է ստեղծել երկու բաղադրիչներից կազմված ֆինանսական գործիք։ Առաջինը՝ տեղական կլիմայական քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամի ձևաչափով, որը հաստատուն հիմունքներով կհամալրվի բնավճարների, էկոհամակարգային ծառայությունների դիմաց վճարումների և ածխածնային բնավճարի միջոցներից։ Երկրորդը՝ արտաքին ֆինանսավորումը, որը արդեն իսկ տրամադրվում է դրամաշնորհի տեսքով ու հավելյալության սկզբունքով կանաչ կլիմայական հիմնադրամից, Կիոտոյի արձանագրության հարմարվողականության հիմնադրամից, գլոբալ էկոլոգիական հիմնադրամից, բազմակողմ ու երկկողմ ֆինանսավորման աղբյուրներից։ Առաջարկված ֆինանսական մեխանիզմը կիրառելի է բոլոր երկրներում, իսկ ածխածնային բնավճարի ներդրումը իրատեսական կդարձնի Հայաստանի առաջադրած նորարարական ու արդար ֆինանսական մեխանիզմի օրինակով միջազգային մակարդակի կլիմայական քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամի ստեղծումը։